Հարգելի լրագրողներ, այսօր Նոյյան տապանի մամուլի սրահի հյուրն է թուրքագետ Մուշեղ Խուդավերդյանը, թեման, որի մասին մենք կխոսենք, գետերությունների միջև հակամարտության ազդեցությունը եւ հետևանքները Ղարաբաղի հարցի եւ Կովկասյան տարածաշրջանի մյուս կոնֆլիկտների սրացման համատեքստում։ Պարոն Խուդավերդյան, խնդրում եմ սկսել ձեր խոսքը, ձեր վերլուծությունները։ Բնականաբար այս վերջի ժամանակահատվածում դուք հետևել եք եւ թուրքական մամուլին, եւ հայկական կանխատեսումներին, մի խոսքով այդ ամեն ինչի մասին խնդրում եմ կարճ համառոտ ենք այսպես որ պատասխանը լրագրողների հարցերին։ Շնորհակալություն։ Վերջին շրջանում, ինչպես գիտենք, գերտերությունների մասնավորապես արևմուտքի եւ Ռուսաստանի պայքարը թեկուզ նոր փուլ, թեկուզ սիրիական իրադարձությունների, Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունների առումով այդ ամենը չէր կարող հետ չթողնել նաև հարավային Կովկասում առկա հակամարտությունների սրացման վրա, երբ մի շարք երկրներ ուղղակի ստիպված էին վերանալ իրենց դիրքորոշումը նմանօրինակ հակամարտության պարագայում։ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցում տեղի ունեցան մի շարք սրացումներ, որոնք արտահայտվեցին հիմնականում սահմանային դեպքերի ակտիվացման ֆոնի վրա, երբ երկու կողմի դիպուկահարները սկսեցին ավելի շատ ակտիվանալ, դա բացատրվում է Ադրբեջանի ինչպես ներքաղաքական, այնպես էլ արտաքին քաղաքական ֆոնի վրա տեղի ունեցող մի շարք լարվածությունների սրման ֆոնի վրա։ Մասնավորապես վերջին շրջանում նկատվեց Ադրբեջան արևմուտք հարաբերությունների կտրուկ սրում, խոսքը մասնավորապես վերաբերվում էր հենց թեկուզ Ադրբեջանում ԱՄՆ դեսպան Ռիչարդ Մորնինգսթարի այն հայտարարությանը, որ եթե Ադրբեջանը շարունակի այսպես հակադեմոկրատական լինել, ապա Ադրբեջանում հնարավոր է Մայդան, ինչը լրջորեն զայրացրել էր ադրբեջանական իշխանություններին, դե իսկ ինչպես հայտնի է արևմտյան երկրները դեմոկրատական խնդիրները հիշում են միայն այն ժամանակ, երբ որ սրվում են նրանց և տվյալ երկրի հետ հարաբերությունները։ Պատասխանը ուշացավ Ադրբեջանի ղեկավար Նովրուզ Մամեդովը նշեց, որ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցում ԱՄՆ-ն վարում է կանխակալ մոտեցում և պաշտպանում է հայկական շահերը։ Երբ Հարվարդի համալսարանում Օրլիքը հանդես եկավ բանախոսությամբ, որտեղ նշվեց, որ ազատագրված տարածքները ամեն դեպքում ենթակայն վերադարձման ըստ ամերիկյան տեսակետի, դա բողոքի մեծ ալիք առաջացրեց Հայաստանում, սակայն զարմանալիորեն ոգևորություն չառաջացրեց Ադրբեջանում։ Ինչով է դա պայմանավորված։ Դա պայմանավորված է նրանով, քանի որ ելեմասում սրվել են Ադրբեջանի ղեկավարության և արևմուտքի հարաբերությունները, քանի որ ադրբեջանական կողմը վերջին շրջանում ակտիվացրել է շփումը ռուսական կողմի հետ և այս հարցը բերել է արևմուտքի խիստ դժգոհությանը, որի հետևանքով էլ սրվել են արևմուտք ադրբեջան հարաբերությունները։ Իրավիճակը անհանգիստ չէ նաև իրավիճակը հանգիշ է նաև Թուրքիայում, որտեղ ճիշտ է տեղի չեն ունենում Էրդողանի և Գյուլենի միջև նոր ցուցադրական հակասություններ, սակայն թուրքական իշխանական լայնշրջանակները շարքապ գիտակցում են, որ անգամ փոքրիկ միջադեպերի դեպքում երկրում կարող է պայթել հեղափոխություն, որը իհարկե ձեռնտու չէ ներկայիս կառավարող շրջանակներին։ Այս դեպքի մի հարց, հիմա այդ իրավիճակի փոփոխությունը Ադրբեջանի եւ Արևմուտքի փոխհարաբերությունները ծերունի, ձեր կարծիքով դա ինչ կտա մեզ եւ ինչքանով դրականում կլուծի Ղարաբաղի հարցը։ Դուք ինչ նկատառումներ ունեք այս հարցումից, մեզ ինչ փոփոխություն կամ ընդհակառակը։ Շնորհակալություն։ Միանշանակ սրացումները մեզ ոչ, կարելի ասել, ոչ օգուտ, ոչ էլ վնաս են, քանի որ դրանք բխում են միայն արևմուտքի և Ադրբեջանի շահերից, սակայն այն հանգամանքը, որ թե ռուս-ադրբեջանական, թե արևմուտք-ադրբեջան հարաբերությունների վատարացման դեպքում, սա չի կարելի ընկալել ոչ օգուտ, ոչ էլ վնաս, քանի որ Ղարաբաղյան հակամարտության մեջ Հայաստանը միակ գործող կողմը չէ, Ղարաբաղի հակամարտության մեջ
կան նաև գերտերությունների շահերը, սակայն թե ինչ կբերեն այս սրացումները, դժվար է պատասխանելը, քանի որ սրացումները կարող են բերել նրան արդյոք Ադրբեջանին պատժելու համար, որ կողմը կփորձի առավել հայանպաստ դիրքորոշում ցուցաբերել, կամ հակառակը, արդյոք Հայաստանի հետ սրացման ֆոնին որևէ գործընթացներ տեղի ունենա, սակայն այն փաստը, որ ներկայումս տեղի է ունենում ռուս-ադրբեջանական որոշակի երկխոսություն, սա անհանգստացնում է արևմուտքին, ինչն էլ բերում է արևմուտք-ադրբեջան հարաբերությունների սրբմանը, դա նպաստում է նաև ադրբեջանական ղեկավարության համատաբար անկախ քաղաքականությունը, որը չի ցանկանում հաշվետու լինել ինչպես արևմտյան կողմին, այնպես էլ ռուսական կողմին։ Շնորհակալություն։ Նազարբայևի հայտարարությունը նշաններ նրան, որ չնայած Հայաստանը մտնում է մաքսային միություն, այնուհանդերձ հենց կոնկրետ Ղազախստանը որոշակի շահեր ունի Ադրբեջանի հետ կապված, խոսքը վերաբերվում է հետագա նավթային ռազմավարական ծրագրերին, երբ հնարավոր է, որ Ղազախստանից արտահանվող նավթը անցնի հենց Ադրբեջանի տարածքով, և ներկայումս Ղազախստանն ու Ադրբեջանը այս համատեքստում ունեն միացյալ շահեր, և հասկանալի է, որ ներկայումս Նազարբայևի այդ քայլը փորձում է սիրաշահել Իլհամ Ալիևին, որպեսզի հետագա համատեղ նախագծերի ժամանակ Ղազախստանը որևէ դժվարություն չունենա Ադրբեջանի հետ հարաբերություններում։ Նուսամիանշանակ Ալիևի վարչախմբի տեսակետը աջակցող հայտարարություն էր, սակայն սա ավելի շատ ստիզ բխում է ոչ այնքան Նազարբայևի հակահայկականության, որքան տվյալ պահին Ադրբեջանի հետ շահերի համընկման տեսանկյունից։ Նազարբայևի այս պահվածքը կարելի է զուգահեռ անցկացնել նաև 2 տարի առաջ Հունգարիայի ղեկավարության վարկագծի հետ, երբ Ռամիլ Սապարովին հանձնեցին Ադրբեջանին, քանի որ Հունգարիան հույս ուներ գազային բնագավառում Ադրբեջանի հետ սկսել լայն համագործակցություն։ Թուրքիա-Սիրիա հարաբերությունները այստեղ ոչ այնքան պետական հակասություններ են, որքան միջիշխանական, մասնավորապես Էրդողանի կուսակցությունը, արդարություն և զարգացում կուսակցությունը գաղտնիք չէ, որ տարիներ շարունակ ֆինանսավորվում և օգնություն է ստանում ԱՄՆ-ից, հետևաբար Էրդողանը տարիներ շարունակ փորձել է պաշտպանել տարածաշրջանում հենց ԱՄՆ-ի շահերը, դեմ գնալով Բաշար ալ-Ասադին, որը շատ վերլուծաբանների կարծիքով առավել ռուսամետ քաղաքական գործիչ է, սակայն ներկայումս տեսնում ենք, որ լարվել են Էրդողանի և ԱՄՆ-ի հետ հարաբերությունները, և այս տեսանկյունից կանխատեսում անելը բարդ է, արդյոք հետագայում թուրք-սիրիական հարաբերություններն ավելի կլարվեն, թե կմնան նույն մակարդակին, ինչը որ այսօր։ Նազարբայևի հայտարարությունը ընդհանրապես հայտարարությունը օգտագործելու համար իրենց նպատակները հետագա համագործակցության համար Ադրբեջանի հետ։ Փաստենք, որ Նազարբայևի նամակը բավականին մեծ աղմուկ դարձրեց Հայաստանի ներքին քաղաքական ուսուցիչներում, և ըստ ձեզ այդ նամակը ոչ մի ազդեցություն չի ունենա հետագա։ Նամակը իհարկե ազդեցություն ունեցավ, քանի որ այդ նամակը ևս մեկ լծակ էր, որպեսզի խանգարեն, որպեսզի Ղարաբաղը Հայաստանի հետ մտնի մաքսային միություն, այստեղ մաքսային միության անդամ Ղազախստանը Ադրբեջանի հետ ունենալով ընդհանուր շահեր, ամենայն դեպս չէր կարող չպաշտպանել ադրբեջանական տեսակետը, ըստ իս մոտ ապագայում այն երկրները, որոնք ընդհանուր շահեր ունեն Ադրբեջանի հետ, ինչ հարաբերություններ էլ որ լինելիս լինեն Հայաստանի հետ, նման իրավիճակները կօգտագործեն սիրաշահելու ադրբեջանական վարչախմբին։ Շատ լավ, ուրեմն հիմա եթե մենք ելույթ ենք իրադրությունը ընդհանրապես փոխում, կարելի ասել իրավիճակը բավականին լարված է, լարվածությունը ակնհայտ է առաջնորդի Ղարաբաղի հարցի լուծման շրջանակներում, և ինչպիսին կլինի հետագա, թե ունեք ինչպես եք կանխատեսում, ինչպիսին կլինեն հայկական կողմի հետագա գործունեությունը, ինչ ձեռնարկին, ինչ քայլեր կձեռնարկին հետագայում։
Ղարաբաղյան հարցի կարգավորումը կախված չէ միայն հայկական կողմի ցանկությունից, քանի որ ելեմ կրկնում տարածաշրջանում արդեն բոլոր երկրների շահերը, ԱՄՆ, Ռուսաստան, Ֆրանսիա, նույնիսկ ինչ-որ առնող Չինաստան, և Ղարաբաղյան հարցը ըստ իս իր վերջնական լուծումը կստանա այն ժամանակ, երբ որ այդ լուծումը համընկնի թե Ռուսաստանի, թե ԱՄՆ-ի, թե մնացած երկրությունների շահերի։ Իհարկե, խնդրեմ։